Ասեք, անդրադառնալով Գեննիի նկատմամբ վերջին ժամանակում արված արտահայտությունների Նիկոլ Փաշինյանի եւ Ալեն Սիմոնյանի կողմից, իշխանությունը այսպես է պարզաբանում, որ սա վերաբերում է նոյեմբերի 16-ին Սյունիքում տեղի ունեցած դեպքերին, որի ժամանակ եղել են հատուկ ծառայության նշանակության աշխատակիցներ եւ դրա համար պետք է գործը քնվի, հասկանալ թե ինչ հանգամանքներում են եւ ինչու են, քանի որ իրենք զենքը վայրդրել, որովհետեւ երթում ունեն։ Այսինքն դա ոչ թե ընդհանուր առմամբ վերաբերում է Գեննիին, այլ կոնկրետ այդ դեպքին եւ այդ հանգամանքի մասին, այդպես են պարզաբանում։ Չկա, ինքը կոնկրետություն չի մտցնում խոսքի մեջ, ինքը ասում է դասալիկ։ Այսինքն դա էլ եմ հասկանում, կարա լինի, նայեք, հիմա Ալեն Սիմոնյանը կարա արդարանա, ասի խոսքը վերաբերվում էր ամսի 16-ին գերեվարվածներին, չէ՞։ Բան մնացածին դուք ասում եք դասալիկ, խոսքը վերաբերվում է կոնկրետ, ես որպես հայի կարամ լռեմ, ես կարամ լռեմ, ձայն չանեմ։ Հիմա պարոն Սիմոնյան, միացեք ադրբեջանական ալիքները ու համոզեք Ադրբեջանին, որ ես ասել եմ ոչ թե բոլոր գերիներին, ասել եմ 10 հոգուն, կամ եթե դուք այդքան դուխով եք ու այդքան հայրենասեր եք, հակառակը ապացուցեք թշնամի երկրին, հա, նույն այդ ադրբեջանցիներին ապացուցեք, որ մենք պահանջատեր ենք, մենք բերելու ենք մեր գերիներին, մենք ամեն ինչի ենք պատրաստ, պատերազմով մենք պատրաստ ենք, իհարկե պատրաստ ենք պատերազմի։ Ամեն ինչ հսա ժամանակավոր է, ժողովուրդ, ինչ չի, որ հիմա կոտրված վիճակում ենք, դա նորմալ է, որտեվ այդ վիշտը, այդ արհավիրքը, այդ ամեն ինչը մի անգամից վերականգնել հնարավոր չի։ Սպայեր զանգողը եղել է նախկինում Ջաբրայելի սպաներից, հիմա տեղափոխվել է Մեղրի, որ արդեն այնքան է այն հուսալքված այս վիճակից, ասում է, սա դիմում եմ, գրում ռապորտս, գրում եմ ելեմ, ես էլ չեմ դիմանում, ասում է, ստեղ այն պայմաններում, որ հենց հիմա մենք ենք, ըսկի չգիտե ինչի հետ համեմատի, ասում է, թող գան մի հատ երեխեքի վիճակ, այդ որ ասում է, տես մեծ-մեծ բրդում են այդ ազգային ժողովում, թող մի հատ դեպուտատների, մի հատ խում գա հենց այսօր, էթա մի հատ մեր պոստերը նա ինչ վիճակում է, որ այսօր զինվորի, ասում է, թող գա վիզինվորի վիճակը, տենը նոր հետո խոսան, հենց հիմա եմ հետ խոսում, կարամ իրա ուստա անուն, Արտուր գիտեմ անուն, ուրիշ բան չգիտեմ, բայց ձեն ասում եմ ինչի կարիք ունեք, դա ասում աղբեր պալատկով էլ կարիք ունեք, ասում եմ դրուժբա, մրուժբա, բալգարկ, ասում ապի դրանք մենք մեր փողերով առնում ենք, սպաները հավաքում են գումար, իրանց փողով առնում են դվիժոկ, իրանց փողով առնում են բալգարկա, դրուժբա, ծառա, մառա, կդրելու, որ վառելիք ունեն, խայտառակ վիճակում այսօր մեր զորքեսի $200,000 փողը տալու հավտ առնում, դա այսօր երեխեքին է պետք, բայց դա իրանք են գլխից էլ տենց են արել, մինչև էդ էլ են տենց արել, ինչքան կարացել են մեր դիրքերը թուլացրել են, ինչքան կարացել են մեր զինվորի վիճակը վատացրել են, ինչքան կարացել են մեր ամեն ինչը, որ այսօր այս վիճակին հայտնում են, որ ասում դա ինչ անենք, իսկ դրա համար իրանք նախապես արել են գործողություններ, բերել են, սարկել են, հասցրել են այն մակարդակի, որ արդեն սպան հուսահատված ռապորտը գրի հելնի թքած ունենալով, որ մի քանի միլիոն տուգանք պետի վճարի, քանի որ իրա ժամկետը չի լրացել պայմանագրային, թքած ունեն մարդիկ, ասում է հնարավոր չի, ես որպես սպա, որպես Ջաբրայելի պատերազմով, Ջաբրայելի սպա, պատերազմ անցած սպա, ես հիմա էսի որտերում եմ, սիրտը սպայթում է, բայց ձեռը ճար չկա, ռապորտ եմ գրում դուզ գան բանակից, ու տես տղեք այսօր շատ են հելում, մեր զորքը մնալու է հեսը շուտով այս ընց Ալեն Սիմոնյանի նման դասալիքների հրամանատարության ներքո, էտ ա լինել, ու էտի բերում է հետագա ազգակործանման ճանապարհին է տանում, հետագա էլի ա շարունակվելու, չի լինելու որ չլինի, ինչ անեն ցաները տան, չգիտեմ, ես քանի որ զորամաս կար, որ ես բավականին մեծ, չեմ ասում մեծ, սեն իմ հնարավորությունով մարդկանց օգնության օժանդակեցին լիքը մարդիկ, հեն Արսենյանը դուս եկավ,